Մամիջանյանի հետ։ Պարոն Մամիջանյան, երեկ ողջ օրը ԿՊ-ականները պնդում էին, որ սա բացառապես իրավական գործընթաց է, որ չեն կարող գնահատականներ հնչեցնել։ Եկեք պարզ տրամաբանությամբ գնանք։ Այն, ինչի համար ձերբակալել են Մարտուն Գրիգորյանի հորը, որդուն, ավագանու թեկնածուներ, իմիջիայլոց Կարեն Գրիգորյանը, Մարտուն Գրիգորյանի որդին էլ է ավագանու թեկնածու, եւ Մարտուն Գրիգորյանի թիմի անդամներին, բառացիորեն նույն բանը արել է իշխանության թեկնածու Սարիկ Մինասյանը։ Բառացի այդտեղ քննարկում չկա, ուղղակի մեկ հեսա կասեմ, ուղղակի մեկ տարբերություն։ Շիբինապատել փողոցներից մի քանիսը Գյումրի, Սարիկ Մինասյանը դա արել է համայնքային բյուջեի հաշվին, իսկ Մարտուն Գրիգորյանը դա արել է անձնական միջոցների հաշվին։ Նենց պահեիք այդ քաղաքը, մեր երկրի երկրորդ քաղաքը, որ նման գործողությունների կարիք չառաջանար։ Եթե դա դուք դիտարկում եք ընտրակաշառք, ապա նույնը պիտի անեք Սարիկ Մինասյանի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է գործընթացի քաղաքական հետապնդման այլ ասպեկտին, անկախ նրանից, թե ինչ որոշում հիմա կայացնի դատարանը, ընտրություններից 3-4 օր առաջ թիմի առանցքային դերակատարներին ձերբակալելը, թեկնածուին, ազգականների նկատմամբ ճնշումները արդեն իսկ քաղաքական ճնշում է։ Այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Ինչ վերաբերվում է առհասարակ ընտրական գործընթացին, ես կարծում եմ, որ գյումրեցին պիտի ամսի 30-ին իր քվեով գնահատական տա, թե ինչպես է վերաբերվում այն թեկնածուին, ով Երևանից անօրեն կերպով բռնել տալով, իրավական համակարգը միացնելով փորձում է ճնշել մեկ այլ գյումրեցու։ Ես ներողություն եմ խնդրում, ես վստահ եմ, որ պարոն Մինասյանը ամեն ինչ անում է, որ Նիկոլ Փաշինյանը Շիրակի մարզի կողմերը առհասարակ չերևա մինչև ընտրությունները, ուր մնաց Գյումրի գա, բայց տենց հեռահար ճանաչելով պարոն Փաշինյանի վստահությունը, որ ինքը երկնքից աստղեր է իջեցնում, ինքը պարտադիր կգնա ու կհարամի Սարիկ Մինասյանի առանց այդ էլ վատ ռեյտինգը, ինչպես ժամանակին արեց Երևան, ինչպես ժամանակին արեց Երևան քաղաքի ավագանու ընտրությունների ժամանակ Տիրան Արինյանի առանց այդ էլ վատ ռեյտինգի պարագայում։ Չգիտեմ, կիրակի գալու իմաստը որն է, ինձ թվում է այս մինչև լռության օրը կհասցնի մի Պարոն Մամիջանյան, ոնց եղավ, որ ԿՊԱ-ականները անընդհատ թիրախավորում են Վարդան Ղուկասյանին, որպես տենց նախկինների կարկառուն ներկայացուցիչ, որ չգիտեմ, այ ուրիշին ձեն տալով Վարդանիկին եք ձեն տալիս, չգիտեմ, գալու է հեսա էլի թալանի գռփի, չգիտեմ ինչ, բայց այդ ձերբակալում են Մարտուն Գրիգորյանի հորն ու որդուն կամ Կարեն Սիմոնյանի թիմակիցներին։ Գիտեք, պարոն Մակարյան, ես Գյումրիում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ առաջնային տպավորությունս կազմում եմ ընկերներից, գործընկերներից ասածների վերաբերյալ։ Մարտուն Գրիգորյանը իր մեծ հանրահավաքի ժամանակ դրա վերաբերյալ իր կարծիքը հայտնել է, ինքը համարում է, որ այդ հենց այդ նաև այդ բացահայտման պատճառով է սկսվել այս ողջ գործընթացը, եւ ես հակված եմ համաձայնվելու գործընկերոջս կարծիքին։ Ի դեպ, ներողություն, մի բան, այդ ԿՊԱ-ականները տենց իրենց զոհի տեղ դրած մի քիչ ասում են, որ կա 9 թեկնածուից 8 ընդդիմադիր են եւ Սարիկ Մինասյանը միայնակ պայքարում է, մարտնչում է 8 թեկնածուի դեմ, 8 թունդ ընդդիմադիրների դեմ։ Դա իմ նախ եկեք այդ թունդ ընդդիմադրի պահը ես կասկածի տակ դնեմ, բայց դա առանձին պատմությունն է։ Երկրորդ, թե ինչ որակով է ինքը մարտնչում, մենք երեկ տեսանք, ինքը չի մարտնչում, իրավ, ապա համակարգն է մարտնչում։ Ասում է, ես կապ չունեմ, ինձ մի վերագրեք։ Դե հիմա Փաշինյանն էլ ասում է, Արցախը չեմ հանձնել, հետո ինչ։ Իսկ թե ինչն է պատճառը, որ ինքը մնացել է միայնակ, ըստ իր ձևակերպման, նորմալ է, դավաճան Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը ներկայացնող թեկնածուն ցանկացած ընտրությունների ժամանակ պիտի միայնակ լինի։ Իսկ Արման Բաբաջանյանն ու իր ընկերները չեն։ Դե պատկերացնում եք ինչ խայտառակություն է, եթե ինչ-որ մեկից հրաժարվում է անգամ Արման Բաբաջանյանը։ Իմ կարծիքով դրանից հետո պետք է ինքնասպանություն գործել։ Պարոն Մամիջանյան, դուք նշում եք, որ այն, ինչ արել է Գրիգորյանը, նույնը անում է Սարիկ Մինասյանը։ Գրիգորյանը ի՞նչ է արել։ Ըստ փաստաբանի, ընտրական օրենսգրքով արգելքներ չի խախտել։ Իհարկե չի խախտել, ես հենց դա եմ փորձում բացատրել, որ եթե այդ գործողությունը, այսինքն շիբինապատելը քրեորեն պատժելի է, Սարիկ Մինասյանին նույնն է։ Ընտրական օրենսգրքով Ես իրավաբան չեմ, եկեք երկար չբացատրեմ։ Նու դա խոստումները առհասարակ առանձին պատմություն են, ամեն դեպքում ինձ թվում է հեսա այդ թվում նաև փաստաբանների մեկնաբանությունից մենք կհասկանանք, որ այս գործընթացը բացառապես քաղաքական դրդապատճառներ ունի։ Քաղաքական դրդապատճառներից խոսեցիք, այսինքն ուղիղ հրահանգավորում է իջեցվել Փաշինյանի։ Փաշինյանի կողմից, պարոն Մամիջանյան։ Դե ես իրանց այդ SMS-ային, WhatsApp-ային սիստեմը չգիտեմ, թե ինչ որ մեկը նախաձեռնողականություն է դրսևորել, Փաշինյանն էլ ասել է ապրես, թե Փաշինյանն է հանձնարարականը տվել, այդ ճիշտն ասած իրանց ներ թիմային, ներընտանեկան զզվելի ընդ որում հարաբերությունների մեջ եկեք ես չխորանամ, ակնհայտ է, որ առկա է պատվիրված քաղաքական գործընթաց, թե Գյումրիից են նախաձեռնել, խնդրել իրենց օգնել, թե Երևանից են որոշել օգնել իրենց թեկնածուին, այդ արդեն իրանք թող մտածեն։ Ի դեպ ասում են, որ սա նվեր է ընդդիմությանը, կարծեմ Արտուն Գրիգորյանն էր երեկ ասում, որ իշխանությունը այս քայլով նվեր արեց, այսինքն իրենց ռեյտինգը ավելի կբարձրանա։ Գիտեք, ես վստահ եմ, որ բոլոր իրական ընդդիմադիր թեկնածուները Գյումրիում առաջադրված, բոլոր իրական ընդդիմադիր թեկնածուները վստահ էին, որ նման եւ ավելի վատ զարգացումներ են լինելու։ Այստեղ հենց նոր եկավ Մամիկոն Ասլանյանը, ով ահռելի ժամանակ ճաղերի հետևում էր անցկացրել նույն պատճառով, որովհետև հաղթել էր ՔՊ-ին։ Այնպես որ վստահ եմ, որ իրական ընդդիմադիրները գիտեին, որ նման բաներ տեղի են ունենալու, սրանք մեր համար բացահայտումներ չեն ու սենց բաներով լռեցնել որևէ իրական ընդդիմադրի, իրական հայրենասերի, դա ծիծաղալու է, իրենք մեզ իրենց արշինով են չափում։ Շնորհակալ եմ։